Առողջապահության նախարար Արսեն Թորոսյանն այսօր ընդունել է բարերար Վարդան Սիրմակեսին։ Առաջին անգամ նրանք հանդիպել են Ժնևում, որտեղ էլ նախարարը առաջարկել է առողջապահական նոր ծրագիր սկսել Գյումրիում։ Այսօր արդեն ստորագրվել է փոխմբռնման հուշագիր, ըստ որի Վարդան Սիրմակեսի ստեղծած հիմնադրամի միջոցներով 2019 թվականի օգոստոսին կմեկնարկի Գյումրի քաղաքում Նազարեթ և Սոնա Սիրմակես Խանյան ծննդատան հիմնման աշխատանքները, ինչը կնպաստի Շիրակի մարզի առողջապահության ոլորտի զարգացմանը և կլուծի տարիներ ի վեր եղած խնդիրներն այդ ոլորտում։ Հանդիպմանը ներկայացվել է ծննդատան հատակագծի նախնական տարբերակը, որի հիման վրա կատարվելու են հետագա քայլերը։ Փոխմբռնման հուշագրի ստորագրումից հետո Հայազգի գործարար Ռեմի Մագինաճյանը նախարարին առաջարկել է ուռուցքաբանության ոլորտի զարգացման և ուռուցքներից մահացության թիվը կրճատելու նպատակով ապագայում Գյուստավ Ռոսիի անունով ուռուցքաբանական կենտրոն ստեղծել Հայաստանում։